Սամվել Կարապետյանի կալանքի մասով եւս մեկ ամսով երկարացրեցին այդ մարդկանցից էր ես որպես քաղաքացի կասեմ, որ միակ մարդն էր, որ մեր միշտ մեր կողքին ա եղել ու մեզ թևաթափ են անում մեր լավ մարդկանց, դե համար էլ մենք այսօր ինչքան լավ մարդ ունենք, երկրից դուրս են գնում, ուրիշ երկրներն են ծաղկացնում, ուրիշ երկրներն են բազմացնում։ Այդ մարդիկ դրսում աշխատելով իրենց երկրին էլի թիկունք են եղել։ Իմ համար Սամվել Կարապետյանը կոպիտ ասած մի հատ կուռք ա։ Ինչ ասեմ, ասելու բան չկա, բոլորը մենք բոլորս էլ գիտենք, որ սխալ է։ Ինձ թվում է սխալ է իրան ձերբակալելը։ Ծաղրանքի ուղղակի։ Բայց ինչի՞ պիտի փախնի, սրանցից ով կարա փախնի։ Լավ կլինի իրանք փախնեն։ Գիտեմ, լուրերը լսեցի եւ շատ վատ։ Ինչի համար մարդը այդքան բան է անում է այս երկրի համար ու կալանավորեն, իրենց թող կալանավորեն։ Չի անի, չի անի, տես բան չի անի, որ շատ լավ բարերար է, շատ լավ մարդ է։ Ես իրան ազատություն եմ ցանկանում։